Ով կարող է ձեռք բերել Շտիգեն պարտատոմս։ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ եւ ոչ ռեզիդենտ հանդիսացող ֆիզիկական եւ իրավաբանական անձինք։ Որքան է Շտիգեն պարտատոմսերի անվանական արժեքն ու եկամտաբերությունը։ Շտիգեն պարտատոմսերի անվանական արժեքն է 100 000 դրամ, իսկ նրանց տարեկան եկամտաբերությունը 12,75%։ Քանի պարտատոմս կարող եմ ձեռք բերել։ Շտիգեն ընկերությունը թողարկել է 10 000 անվանական պարտատոմս, ուստի կարող եք ձեռք բերել 1-ից մինչև 10 000 պարտատոմս։ Ունեմ բանկային հաշիվ, բայց չունեմ արժեթղթերի պահառության հաշիվ։ Կարո՞ղ եմ ձեռք բերել Շտիգեն պարտատոմս։ Այո, կարող եք։ Շտիգեն ընկերության գործընկեր հանդիսացող Dimension ներդրումային ընկերությունը, օգտագործելով իր հարուստ աշխատանքային փորձն ու նորագույն տեխնոլոգիաները, իրականացնում է առցանց KYC կամ հաճախորդների նույնականացում։ Դա հնարավորություն է ընձեռում բացել արժեթղթերի պահառության հաշիվ, լրացնել հայտ եւ ձեռք բերել պարտատոմս։ Եթե ՀՀ ռեզիդենտ չեմ եւ չունեմ ՀՀ դրամով բանկային հաշիվ, կարո՞ղ եմ ձեռք բերել Շտիգեն պարտատոմս։ Այո, կարող եք։ Շտիգենի գործընկեր Dimension ներդրումային ընկերությունը մատուցում է նաև բրոքերային ծառայություններ, որի շրջանակներում օտարերկրյա ներդրողները կարող են բազմապրոֆիլ գործունեություն ծավալել Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում նաև գնել Շտիգեն պարտատոմսեր։ Ինչպես ձեռք բերել Շտիգեն պարտատոմս։ Արժեթղթերի պահառության հաշվի առկայության պարագայում պարզապես լրացնում եք հայտը եւ գնում պարտատոմսերը։ Հաշվի բացակայության պարագայում գործընկեր հանդիսացող Dimension ներդրումային ընկերությունը մատուցում է այդ ծառայությունը եւ բացում այդ հաշիվը մեկ աշխատանքային օրվա ընթացքում։ Ինչու գնել Շտիգեն պարտատոմս։ Շտիգենը արևային էներգետիկայի ոլորտի առաջատար ընկերություններից է։ Այն կառուցել է երկրի խոշորագույն արևային կայանը՝ Մասրիկ 1։ 1000 խոշոր հարկատուների ցանկում Շտիգեն ընկերությունը զբաղեցնում է 217-րդ տեղը, իսկ արևային էներգետիկայի ոլորտում առաջինն է։ Ընկերությունը տարեց տարի գրանցում է հաճախորդների եւ ծավալների կայուն աճ՝ մոտ 45%։ Ընդլայնելով իր աշխարհագրությունը, այժմ Շտիգենը իր գործունեությունն է ծավալում նաև Վրաստանի Հանրապետությունում։